Մարտի 18-ին Խաղաղակի մունիցիպալիտետի Կողքյուղի մարզադահլիճում դպրոցական մարզական օլիմպիադայի շրջանակներում անցկացվեց վոլեյբոլի մարզային մրցաշար։ Մրցաշարի մասնակցել է Սամսվա ջավախքի 6 մունիցիպալիտետներից 11 թիմ։ Յուրաքանչյուր մունիցիպալիտետ ներկայացել է առանձին տղաների և աղջիկների թիմերով, բացառությամբ Խաղաղակի։ Խաղաղակի մունիցիպալիտետի աղջիկների թիմ չի եղել, իսկ տղաների թիմը ներկայացրել է Գումբուրդայի հանրային դպրոցը։ Մարզային ռեգիոնալ մրցաշարը, ասենք, անցյալ տարի մրցումները եղել են շրջանի մակարդակ, մունիցիպալիտետի մակարդակով, որ թիմը, որ հաղթող է ճանաչվել, այն թիվ այս տարի արդեն մասնակցում է ռեգիոնալ մրցումներում։ Բնականաբար, եթե ռեգիոնալ մրցումներում մենք հաղթող ճանաչվող թիմ ունենանք, կմասնակցի արդեն Վրաստանի առաջնությունների։ Այս ամեն տարի նման մրցումներ անցկացվում է շրջանների մունիցիպալիտետի մակարդակով և ռեգիոնալ մակարդակով, բայց անցկացվում է, հիմա տեսեք, շախմատը, թենիսը, վազքը անցկացվում է տարբեր շրջանի, ասենք Բորջում, Մախալցխիում, Ադիգենում, տարբեր շրջկենտրոններում։ Մենք այս տարի խնդրեցինք, քանի որ մենք ունենք մարզադահլիճ արդեն ունենք պատրաստի, մենք այս տարի նամակով խնդրեցինք, որ դիմեցինք և որպեսզի մերկով անցկացնենք, որպեսզի մեր մոտ ավելի աշխուժանա սպորտը, աշխուժանա, որ մարդկանց սերը դեպի սպորտ ավելի մոտենա։ Այդ դրա համար էլ մենք խնդրեցինք ու այսօր տեղեկացրինք, որ ունենք նման մարզադահլիճ ու այսօր անցկացնում ենք մրցաշարը, վոլեյբոլի մրցաշարը անցկացնում ենք մեր մոտ Կողքյուղում։ Սա դպրոցական օլիմպիադայի խաղեր է, ասենք մունիցիպալիտետի կողմից չէ, եթե կա իրենց ֆեդերացիայի կողմից ընդհանուր, դա արդեն ես կողմ եմ, մունիցիպալիտետը մենք դրամադրում, ասենք շորերը դրամադրեցինք, ինչ հնարություն մեզ մեր կողմից, ինչ աջակցություն, ինչ հնարություն է պետ, մենք աջակցում ենք դպրոցներում դպրոցական օլիմպիադայի զարգացմանը։ Վոլեյբոլի մարզային մրցաշարի աղջիկների թիմերից առաջին տեղը զբաղեցրել է Ասպինձայի մունիցիպալիտետի թիմը, երկրորդ տեղը զբաղեցրել է Բորժոմեի մունիցիպալիտետի թիմը, իսկ երրորդ տեղը Նինոցմինդայի մունիցիպալիտետի թիմը։ Ադրես իմարտեբա Ֆրենբուրջի ռեգիոնալ թամաշեբի Սասկոլո օլիմպիադիս անխրիտ սարած մոնացիլոս բիջեպշի 6 գունդի խոլո գոգոնեպշի 5 գունդի տարմատեբա ոսուս ուրը ყველა գունդ გამარჯვებული გუნდები გამგზავრებია რეგიონალურ ზონალურ ტურნირზე თბილისში ხოლო თბილისში გამარჯვების შემთხვევაში უკვე იქნება ფინალური თამაშები მე მინდა ასევე ერთ-ერთი თქვა დარბასთან დაკავშირებით არის ძალიან კარგი დარბაზი რაც მეტი ესეთ ღონისძიება გამართება უფრო კარგი იქნება როგორც ადგილობრივებისთვის ისე რეგიონისთვის Տղաների թիմերից առաջին տեղն զբաղեցրել է Ասպինձայի մունիցիպալիտետի թիմը, երկրորդը Նինոսմինդայի մունիցիպալիտետի թիմը, երրորդ տեղի համար հաջողակ պայքարել է Ախոխալակի թիմը։ Դե մենք մեր եղան տարին մասնակցել էր, հաղթել էինք, այդպես է այս տարի իշտ իմացանք ու խաղ կա, որոշեցեք մի քատ թիմ եմ կազմենք ու եկանք, պարապանք, ամենակարևորը շատ տարենք ու մեծ հաղթանակեր ունենանք։ Նշենք, որ հաղթող թիմերը պարգևատրվեցին գավաթներով, մեդալներով և պատվոգրերով։